Էֆեսը սանողների փոխանակման ծրագիրը ամենահին ծրագրերից է աշխարում, որն ընդգրկում է շուրջ 50 երկրներ։ 1947-ից սկսած այս ծրագիրը շուրջ 400 000 ուսանողների և երիտասարդ մասնագետների հնարավորություն է տվել ճանապարհորդել, սովորել և իրազեկ դառնալ այլ մշակույթներին։ Այսօր տարեկան ծրագրի շրջանակներում արտերկրում սովորելու հնարավորություն են ստանում շուրջ 13 000 աշակերտներ։ Ծրագիրը Հայաստանում երկար ժամանակ է գործում։ Դրա շրջանակներում այս տարի Միացյալ Նահանգներ ժամանած Հարություն Գևորգյանը նշում է, որ այստեղ է եկել իր եղբոր հետքերով։ Ինձանից առաջ իմ եղբայրն էր եկել Ամերիկա նույն ծրագրով։ Այսպես ասած արդեն գիտեի ծրագրի մասին։ Ես էլ ցանկություն հայտնեցի գալ Ամերիկա և մասնակցեցի այդ ծրագրին։ Ծրագրին դիմող դպրոցականները մասնակցում են անգլերենի իմացությունը ստուգող մրցույթին, որն անցկացվում 3 փուլով։ Քննությունը անցնելուց հետո Հարությունը 1 տարով եկավ Միացյալ Նահանգներ։ Սակայն ինչպես նա է ասում, չնայած ամերիկյան դպրոցի տված բազմաթիվ հնարավորություններին, նա նախընտրում է հայկական դպրոցը, հայերենն ու Հայաստանը։ Իմ կարծիքով ստեղած ամերիկյան դպրոցները իմ դուր ավելի շատ եկան, որովհետև սպորտը դասերից հետո շատ հետաքրքիր ինչ-որ բաներ կան դպրոցներում, բայց իմ կարծիքով որպեսզի սովորես, իմ կարծիքով ավելի լավ է ես սովորեմ իմ հայկական դպրոցում, որովհետև իմ համ ուսուցիչներն են լավը, համ էլ իմ հայրենն է։ Հարությունին հյուրընկալած ընտանիքը Վաշինգտոնում Ֆրեդ Հեյսի ընտանիքն էր։ We came to be involved in it because it was a tradition in my wife's family, her mother. Մենք այս ծրագրի կամավորներ ենք տարիներ շարունակ։ Սա ավանդույթի պես մի բան է, որը եկել է կնոջս ընտանիքից։ Մի կողմից պատասխանատու գործ է, քանզի քեզ վրա ես վերցնում այս պատանիների մասին հոգ տանելու պատասխանատվությունը։ Նրանք բնակվում են քո տանը շուրջ 1 տարի։ Սակայն դա նաև շատ հետաքրքիր է։ Շփվում ես ամենևին այլ մշակույթից եկած, բոլորովին այլ աշխարհայացքների կրող մեկի հետ։ Ծանոթանում նրա երկրին և փորձում ինչ-որ կերպ նրան ներկայացնել նաև քո արժեքները։ Կնոջս հետ հաճախ ենք ճանապարհորդում, այցելում նրանց, ում հյուրընկալել էինք մեր տանը։ Հարությունը իր հերթին նշում է, որ սա իր համար ևս շատ կարևոր փորձ էր։ Մի բան կա, որը համ խորտ է, համ իմ դուրը շատ է գալիս, իմ համար, ես իմ համար ուտելիք պատրաստելը։ Հայաստանում մաման էր պատրաստում, ամեն ինչ մաման, բայց մի կողմից է լավ էր, որ ես սովորեցի ինձ խնամել։ Նա հավելում է, որ Հայաստանում օրական 6 դասի փոխարեն այստեղ դպրոցում 3-ից 4 դաս է ունենում, որոնք ի տարբերություն Հայաստանի դպրոցի 40-ից 45 րոպեանոց դասերին 1-ից 2 ժամ են տևում, որոնց ընթացքում հասցնում է ձանձրանալ, ասում է նա։ Իսկ ինչպես են ընտրվում երեխաներին հյուրընկալող ընտանիքները։ Ծրագրին դիմող ընտանիքները կամավորներ են։ Մենք իհարկե հետաքրքրված ենք երեխաների ապահովությամբ և նրանց այստեղ իրենց հնարավորինս լավ զգալով։ Չունենք կոնկրետ ընտանիքի մոդել, որից ելնելով կատարում ենք մեր ընտրությունը։ Դրանք կարող են լինել միայնակ մոր կամ հոր ընտանիքներ, կարող են լինել նույնիսկ միասեռամոլների ընտանիքներ։ Մենք ստուգում ենք տունը, համոզվում, որ երեխան կունենա անհրաժեշտ պայմանները, ստուգում ենք մարդկանց անցյալը, համոզվելով, որ երեխան լինելու է առողջ միջավայրում։ Երեխաները իհարկե կարոտում են իրենց երկիրը, ցանկանում են ետ վերադառնալ, սակայն միևնույն ժամանակ իրենք էլ չեն գիտակցում, որքան բան են սովորել այստեղ անցկացրած մի տարվա ընթացքում։ Նրանք անշուշտ ետ են վերադառնում լայն աշխարհայացքով, բավականին բան սովորած և աշխարհում իրենց տեղը փոքրինչ ավելի լավ պատկերացնելով։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։